Սապլիս մեր ուրնելբաշի մավն է օրգանիզմ էպտան սաբրձոլու էլատ պեստիցի դեպի ակտի ուրատ գամոյի գենեպա։ Սամծուխարոտ ես մումծ ավլավին իվթիեր է բեպիա, ամիտով միստ որ գամող ենեպաս ձալիան դիդի մնիշունոլ բաքս։ Սոպլիս մեորնել բաշի պեստիցի դեպիս գամող ենեպիս մխրիվ, սակարտուլոս սախար բիլոշ է դեկեպի առակս։ Վաոս բոլու շեպասեպիտ ռոմելի Մեզոբել սախամցիպ հեպստու շեպ խետավ տղվելազեմ դգրադի սոպրիս մեորնեպա ազերբայիջան սակս, սադաց պեստիցի դեպիս մոխմարեպա հեկտարզ է սաշվոլոտ նուլիմ թելի 23 միասետի կիլոգրամիա։ Սակարտուլոշի պեստիցի դեպիս ռեգիստրացիազ եմ, ասև է սուրսատ չիմիս շեմցելովիս շեմոցվեպազ է պասուխիս մգբելի ուծգեպա սուրսատիս էրովնուլիս ագենտուա։ Պեստիցի դեպիս է դա ագրոքիմիկատըպիս արիալիզացիո Բոլոց լեպշի դարգույվ իկլոմ նիշոլովնատ կասուլիցլիս մոնացեմմիտ ոզատ խուտմետի բիզնես օպերատորի դաջարիմ դա։ Ակ իխո ձիրիթատի դարգույվի առարեգիստրերբուլի բիզնես օպերատորի սակմիանովիս, Սպեցիալիստ էպիս շեպասեպիտ մթավարի պրոբլեմա արիս իսրոմ կվեղանած շեսապամիսի լաբորատորի ուլի ինպրաստրուկտուրա արգաչնյա իմիստույս, ռոմ սուրսատ չիպ էստիցի դեպիս նարչենեպիս ռավոդնոբա գանիսազուրոս, ռոգործ Անու, չվենի սուրսացիարոն ուլիս ագենտոց, լիս գարմալովաշի, կեգմիս միխայութ իղեպս, դադիս մաղազի եպշի, բազրեպշի, իղեպս նիմուշեպս, առաստրոս առապերի պրոբլեմա առարի, միտ որով իմ ջգուպ զեր ասաս թիտոն ամոցում Վերցքի մոծ ու դեպա պակտի ուրած, դա մագիտո արձարի պրոբլեմը։ Չու են քոնի է շեմտխովա, պերմերթասուսի ես ես կագույք զավնի էր ամուդենի միաթե ու լինի մուշի դա, ծիրի թե չեմտխովաշի պրոբլեմը ամուդիս։ Հաղացա կարկո Սպեցիալիստ էպիս շեպասեպիտ սուրցաչի պեստիսի դեպիս դիդի ռավոդենովիտ շեմցոլովիս միզեզի ռամդենի մեջ էիցլեպա իխոս։ Բիրոլ ռիկշի պերմերեպիս մխիտան մատի գաղութի ծնոբյորեպելի մոխմարեպա, դա արիխ շիրի շեմտխով արոդեսաց պերմերեբի առաստորատ գանույի խենևեն, դոզիրեբիս իկնեվա թու պերիոդույ, պերիոչի ռոդեսաց իսինի խենևեն ամպրոդուկցիաս մաշին թու արիցիս պերմերով ամիստորատ գանույի խենևա խտեվա Այս պրոբլեմա Կոնսուլտանտ էվիղ շիրած պերմերևց ուրչեմ են կամույի գենուն ուպրոմ մաղալի դոզավ իդրետիկ էձի արի միտի թեպուլի դա ուպրոմ մետի սիխշիրիտ սեզոնիս գամալովաշի ուպրոմ մոգլև ադեպշի Բիոլոգյուր մեորնեովբաթա ասոցիացիա էլկանաս դիրեկտորի Մարիամ Ջորջաձ է բիեմջիստանի տերուշի ացխադեպսրով մեորնեովբիս մխիտան, պեստիցի դեպիս կամող ենեպաս սախմցիպո պրոգրամաց ախալիսեպս, ծոտնիս նակլեվով Իպոզինատ էպի սոպլիոս բերուկ խոլգան առարի ագրձալուրմ էր, բերուկ հեղան աշի ագրձալուրի եմ, ամում չվենթան առարի ագրձալուրի դա շեմոտիս, գանսակ ուտրամիտ սագանգաշուա, դասավլ է ծակարտոլոշի սատա ծիրիթա ծասմել Ասխամեն, իկիտան ձալիան արդուլ ձիմ է մետաբոլիտ էպի բատ կարդայիք մնեպա, այս գլիֆոզինատ էպի, ռոմելից իրդապիրից ավեն սիմսիմ նուր դահավադեպեպս։ Եվրոկավշրիս կանում դեպլոբաստան դա ախլոբիս միզնիտ պիրվելի իանուրիտան ձալաշի շավիտա պեստիցի դեպիս մդգրադի կամող ենեպիս շեսախեպ, կասատարեբելի խորնիզեպեպիս շեսախեպ ծուրլեպավի, ռոմալից պեստիցի դեպիս շեզենաս դա միս շեմտկոմ կամող ենեպաս արեկուլիրեպս, չնդեպա պրոպեսյոնալի մոմխմարեբլիս սնեպամ, մաս շեմտեգրած մթավորուբա սամոգմետո գեգմաս չէի մուշավպս, դա միսի շեսուրլեպա սավալդեպուլո գաղտեպա, պխոլոդ պրոպեսյոնալի մոմխմարեբելի շեզրեպս շեսաբամիսիս ծավլեպիս դա սերտիպիկատիս մոպովեպիս շեմտեկ պեստիցիդի իգիդոս դա գամոյի գենոս.